Բարև սիրելի ընկերներ, կարդան առաջին օր։ Եմ մենք դիմավորում ենք աշխարհը երածող գալցայի մեջ։ Եվրոպա, Ամերիկա, ամբողջ աշխարհը երածող գալցայի մեջ։ Բոլորս Մորանալով մեր հայրենիքի ներքին, արդաքին խնդիրները գետրոնացել ենք Ուկրաինա, Ռուսաստան, բադերազմի վրա, որովհետև մենք որպես համաշխարհային մեծ ուժերի մեջ խոսք չունեցող գաղվածություն ունենք սրանից կամ նրանից։ Անշուշտ մեր գաղվածությունը Ռուսաստանից։ Վերջին մի քանի օրեր այս բադերազմին հետևելով թուրքական, օդարևգյա, ամերիկյան, արաբական եւ այլն բոլոր այդ լուրերին հետևելով, նամանավան թուրքական լրատվական միջոցներին հետևելով եւ այդտեղ մեկնաբանությունները գարտան, նույնիսկ թուրքերը ասում են, մենք հայերը, եթե նույնիսկ դրա մասին չենք խոսում, գոնե թուրքերը խոսում են, թուրք քաղաքացիները, ադրբեջանցի քաղաքացիները ասում են, եթե Ռուսաստանը հաղթեց, պանթուրանիզմը իր սաղմի մեջ մահացած է, Ադրբեջանի եւ Թուրքիայի գլխին սև ամբեր են գուտակված, իսկ որ Ռուսաստանը բարդվեց, Հայաստանը վերացնելու ենք։ Մոտավորապես գարջ եմ ասում, ռսկան կոմենտներ կրողներ կան, գարթում եմ, անում եմ, ընդհանուր միտքը հետա։ Այսինքն, եթե Ռուսաստանը հաղթեց, մենք հայերը հեծնում ենք էշերի ավանակների վրա թուրքական աշխարհի արևմուտքի, իսկ եթե Ռուսաստանը բարդվեց Ուկրաինայում բադերազմը, թուրքական աշխարհը հեծնում է հայ ժողովրդի ուսերին եւ մեզ տնել, մեզ սարկելու են էշ ու ավանակ։ Սա է իրականությունը, գամ մենք, գամ իրանք։ Մարդիկ ասում են, գետրոնանանք Հայաստանում, Հայաստանում ինչ է կատարվում, նախագահ են փոխում, պաշտպանության նախարար են փոխում, փոխողն էլ նույնն է, փոխվողն էլ նույնը, մենք նաև ինչ է, հիմա նստեմ ասեմ, նոր նախագահ են ընտրում, յանի ինչ դարպետուն այդ մարուժնի ու դողից, պաշտպանության, չգիտեմ, ես եմ փոխում, են եմ փոխում, ինչ դարպետուն, Նիկոլ Փանագատողել կամ այդ պաշտպանության նախարարությունը ում է պետք, կանթեցին մեր երկիրը, ում է պետք, մարդ է փոխվել, մարդ է եկել, մարդ է գնացել, մեգատորից մեկին հանում են, մույսին են տնում, ու Նիկոլն էլ գիտե, որ հենց Ուկրաինայի պատերազմը բրձավ, Ռուսաստանը մակրագործությանը գալու գովգասում, ու գովգասում Վրաստանից կսկսի, թե Հայաստանից կսկսի, իր օրերը հաշված է։ Ինչ վերաբերվում է ընտանուր այս կացության, պատրաստ եղեք, կարող է երկար դևի, կարող է շուտ պրծնի, եւ Հայաստանը նրա գանքնի սովազության շեմին, մեր ասկը սով դեսել է, գարտացեք լեյո, երկրորդ հատով, դարպել տարերում Հայաստանում եղել են սովազություն, ժողովրդը հատ չգտել, սովազությունից մահացել են, հանձնվել են թշնամուն եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այսօր այս համաշխարհային խառնաշիլային մեջ Հայաստանը ինչով է պատրաստ, ինչով, զենքով, զինամթերքով
ուտելիք բահեստով, ոչ մի պանով բարդաս չէ։ Լայ-լայ նստել են, նախակային ընդրում, ցելեֆան դոբրակ, սիգարետը բահենք, թե չի բահենք, խանութներ, աբուշ-աբուշ բաներով են սպավում, դուք հասկանում եք, ուկրանյան կոնե, ի դարբերություն մեր 44-օրյա պատերազմին ժողովրդին զենք է դարձրել, սրանք այս հայվանները մեր այսօրվա իշխանության զենք է չեն դրել։ Ամենայնպես գշերքի վրա նույնն են, Ուկրաինայի այսօրվա նախագահ Նիկոլ Փաշինյան նույնն են գշերքի վրա, նույն քարշումն են, ոչ ավել, ոչ պակաս։ Այստեր ինչ էր անում, պատրաստ դնենք ամենավադակույնին և ամենալավին, անդարբերությունը, երբ որ մեր Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները ոչ մի բանի չեն խոսում, գոնե մենք գիտակից հատվածը մեր հայ ժողովրդի, արդում պետք է լանք և ամեն ինչին պատրաստ, և գիտեմ, որ մենք պատրաստ ենք, ես պատրաստ եմ, դու պատրաստ ես, մյուսը պատրաստ, գիտեմ, ովքեր են պատրաստ, չգիտեմ ինչ տեսակ օրեր են մեր առաջ, ինչ օրեր ենք թիմագայելու, դժվարություններ, նեղություններ, թե ես ամեն ինչը արագ շուտ կբրջանա, մենք հայ ժողովուրդը եղել ենք, գանք, միտի մնանք, հաղթել ենք, ապրել ենք հազարամյակներ, ինչքան էլ մեզ գացինահարեն, միջև մեր քոքը գդրեն մեր ձարին հայկականության, մեր արմատներին բան չի ելնի, որովհետև մեր արմատները ուժող են, և մենք նորից պյունիկի պես նորից գաբրենք, գհարվենք, ասելիքս ամուր մնացեք, հավատնիտ մի գործեք, վստահենք մեկս մույսին, ծերտնանք մեկս մույսին, օգնենք մեկս մույսին, ես դժվարին ժամանակներում, իսկ ժեխերը, մեխերը, Նիկոլ սրանց օրերը հաշված է, ու իրանք այդ Նիկոլները հադուկ ուղարկվել էին Հայաստան, որ այս օրերի համար, որ հիմա աշխարը ամբողջ խառնված է, Հայաստանը թուլացրած լինի, թուլացնեն ու թուլացված վիճակում թողնեն, տեսնեն, գաբրի թե չի աբրի, ողջ կմնա թե ողջ չի մնար, եթե Նիկոլները չկային 18 թվականին, մենք այսօր հզոր Հայաստան ունենալ, վստահ գնենք, որ այս համաշխարհային ամբողջ խաղերի, կինոների մեջ են, ողջ առողջ 100% դուրս կգային, բայց հադուկ ուղարկեցին, որպեսի այս ընտանուր խառնաշիլայի մեջ մենք գործանվենք, բայց իրենց հաշվարկը չի բռնելու, միջև այնադեմ, որ ողջ առողջ մտածելակերպով, պատրաստակամությամբ, հավատքով մենք հայորդիներ ունենք, ես կամ բան, հելա այսօրվա համար ասկան, վաղը նորից կմտնեմ մի հատ այսպես ուղի եթերի պես կխոսեմ։